ունես վերջերս մեր 12 եկեղեցականները, հոգևորականները, հուսակրոն, որոնք որ վանքի միաբան են, նամակով դիմել են Պատրիարք Սրբազանին, որովհետև իրենք համաձայն չեն այդ պայմանագրին, որը արվել է այդ հողի նկատմամբ, որ այնտեղ բանից պարզվում է, որ բացի այս հողից ուրիշ հողեր ունենք, որ եւս հոգևորականները սկի խաբար չեն մանրամասներին։ Հիմա այս ժառանգությունը, որ տրվել է այսօրվա միաբանությանը, որպեսի պահպանի։ Հիմա մանավանդ այս հողը, որ կա, որ կոչվում է Կովերի պարտեզ, մանավանդ այս հողը չափազանց արժեքավոր է, որովհետև 5 քաղաքի պարիսպներից ներս է եւ Հայոց թաղից ներս է, եւ մանավանդ հեսա նայեք, սա Պատրիարքարանն է, սա ժառանգավորած վարժարանն է, եւ այս հողը ճիշտ էս պատերի, էս շենքի ետևի հողն է, մինչեւ 5 քաղաքի պարիսպը ներս է։ Սիոն լեռան վրա, սա էստեղ մեր մայր տաճարն է եւ մայրը վանքն է Սրբոց Հակոբյանց, դե երևակայենք, թե ինչի մասին ենք խոսում։ Այս պայմանագիրը պետք է ամբողջապես չեղյալ հայտարարվի, ամեն ճիկ ու ջանք մենք թափելու ենք, որպեսզի այս պայմանագիրը չեղյալ համարվի։ Նախև առաջ սա օրենքով արդեն իսկ չեղյալ է, որովհետև այս պայմանագիրը չի բերվել միաբանական ժողովի։ Ըստ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանության կանոնադրության, այս պայմանագիրը չեղյալ է, իրական չէ, որովհետև միաբաններին չեն հարցրել, ժողովի չեն բերել, ընդ որում միաբանական, ընդհանուր միաբանական ժողով պետք է լիներ, եւ ոչ իսկ ներքին միաբանական ժողով, ինչպես եղավ Թորգոն Պատրիարքի օրով, ինչպես եղավ Համբարձման լեռան պատմությունը, որի ժամանակ Ռուբեն Գրիգորյան անունով մի հայ եկել էր եւ Թորգոն Պատրիարքի ծորնություն ուներ եւ պայմանագիր գրվեց, այն ժամանակ հայր Բագրատը վանքի հալվածոց տեսուչներ, այդ պայմանագիրը բերվեց միաբանական ժողովի, ընդհանուր միաբանական ժողովի, արտասահմանից մեր հոգևորականները եկան, եպիսկոպոս եւ արտաքին, եւ ընդունվեց այդ պայմանագիրը, իսկ սա չի ընդունվել, որում այդ ընդունված պայմանագիրը այս ներկայիս Պատրիարք Տեր Նուրհան Արքիեպիսկոպոս Մանուկյանը կորցրել է, չկա, այդպես պայմանագիր չկա ըստ իրեն։ Դա կարելի է համարել, որ ինքնագլխություն է, դա իհարկե, երբ որ մի երկու հոգի բան են անում եւ ուրիշներին չեն հարցնում, ինքը ընտրվել է միաբանական ժողովը, առանց միաբանական ժողովի ինքը ոչ մի իրավունք ունի այդպես պայմանագրեր ստորագրելու, դա անօրինական է, հակականոնական է, եկեղեցին այդպես չի գործում։ Հասկանալի է։ Շնորհակալություն։